Թատրոնում մի կյանք կա։ Թատրոնը սկսում է վեշալկաներից դրսին։ Երբ որ գալիս ես, տոմսը առնում ես, որ պիտի մտնես թատրոն։ Շորը տանում ես, տալիս ես այն վեշալկան կախողից, արդեն թատրոնի տեղից սկսվում է։ Գիշերը որ քնում եմ երեմ թատրոնում։ Իմ կյանքն անցել է։ Երիտասար կյանքը անցել է թատրոնում։ Ես եղել եմ կոմիկ դերասան։ Ես դրամատիկ դերեր տարած չկամ։ Չերել եմ էպիզոդներ խաղալ։ Էն լավ է մի հատ փոքր էպիզոդ խաղաս, լավ է խաղաս, քան մեծ դեր խաղաս, զիբիլ խաղաս։ Մեր մեղարարբյում դերասան Բոգդան Պողոսյան, կիրովականի հանդեսատեսը ոտքի է կանգնում և սում իսապահարել է, 10 րոպե չեն թողում, որ դեմից հեռանում։ Այդ դրվագները միշտ հիշում եմ, ne e drama cu mici dar am uzgum. Niște banșcar. Coafe Hmelov, Cherlini, Ramar, Inchanen, Kishanen, Gătank, Չիրաբանությունը։ Ալանի։ Մարդ կա ասում են, շատ գոհ եք թեզանից, երկրորդ անգամ գանք, մարդ կա նայում ասում են, գնաստեղ ենք, տայացում, դա դժվար բանա, բոլորի հետ չես կարա։ Միևնույն ձևի վերաբերմունք ցուցաբերես։ Ես օրինակ համար ինչքան էլ գնամ, մեկ առևտրական չեմ դառնում։ Էդ էլ պետք է մեջդ լինի, էդ էլ ատովովի, պետք է կարողանա։ Երբ որ ներկայացումը վերջանում է, ինքը քեզ ասում ես, ես դերասանը լավն էր, ես դերասանը մի քիչ լավը չէր։